Օքրոյան Տիգրանը սովորում է Երևանի քաղաքապետարանի ենթակայության ներառական կրթությամբ թիվ 17 հիմնական դպրոցում։ Տիգրանի ծնողներն ու դպրոցի աշխատակիցները այսուհետ ստիպված չեն լինի Տիգրանին ու նմանատիպ խնդիրներ ունեցող մյուս աշակերտներին ցայլակով հանդերձ գրկած հասցնել դպրոցի մուտքին։ Երևանի քաղաքապետարանի ու Հայ Բիզնես Բանկի համատեղ ծրագրի արդյունքում թեկահարտակներով են կահավորվում ինչպես Տիգրանի, այնպես էլ քաղաքապետարանի ենթակայության ներառական կրթություն իրականացնող ևս 15 դպրոցներ։ Նախաձեռնությունը շատ ողջունելի էր եւ մեր դպրոցում քանի որ իրականացվում է ներառական կրթություն ծրագիր եւ դպրոցեն հաճախում տարբեր խնդիր ունեցող երեխաներ, այդ թվում նաեւ հենաշարժողական համակարգի խնդրով երեխաներ եւ մեր դպրոցի տնօրենի անունից Տիկին Ազիզյանի ողջ ուսուցիչների անունից եւ ծնողների կողմից շնորհակալություն ենք հայտնում Երևանի քաղաքապետ պարոն Մարկարյանին եւ Հայ Բիզնես Բանկին, որ մեզ ընձեռնեցին այդպիսի հնարավորություն կառուցել դպրոցում թեկահարթակներ։ Հեշտացրել ավելի մեր գործը, մեր դպրոց հաճախելը։ Նուբարաշեն վարչական շրջանում գտնվող քաղաքապետարանի ենթակայության թիվ 95 միջնակարգ դպրոցում հաշմանդամաս այլակների օգնությամբ տեղաշարժվող երեխաներ չկան, սակայն հաշվի առնելով, որ այստեղ էլ է իրականացվում ներառական կրթություն, թեկահարտակներ այստեղ էլ են ներկառուցվել։ Ծրագրի շրջանակներում թեկահարտակներ են կառուցվել նաև թիվ 42, 114 և 160 նախադպրոցական ուսումնական հաստատություններում։ Մենք ունեցել ենք բավականին խնդիրներ կապված տարբեր բարդույթով երեխաների հետ, սայլակավոր երեխաներ շատ ենք ունեցել, որոնք այստեղ օգնություն աջակցություն են ստանում, և այս կառույցը շատ նպատակային էր մեզ համար, քանի որ մեր մանկավարժները, ծնողները բարդություններ էին ունենում երեխաների տեղափոխման հետ կապված։ Հիմա այս թեկահարթակը բավականին կնպաստի մեր ֆիզիկական չարչարանքը թեթևացնելու համար։ Իդեպ թեկահարթակներ կներկառուցվեն նաև մայրաքաղաքի վարչական շրջանների երթևեկությամբ ծանրաբեռնված հետիոտնային 16 անցումներում։ Աշխատանքները սկսվել են փետրվարի 15-ից, մոտակա ամսվա ընթացքում կլինի շինարարության ավարտը։ Երևանի քաղաքապետարանի եւ Հայ Բիզնես Բանկի համատեղ ծրագրի շնորհիվ շուտով հատուկ կարիքներ ունեցող անձինք առանց խոչընդոտների կկարողանան այցելել նաեւ Էրեբունի պատմահնագիտական արգելոց թանգարան։